դու առաջին եւ միակ մոդելն ես, ով հայ է եւ ամենահայտնի բրենդերից մեկի Pastron Runway մոդելներից մեկն է եղա։ Ինչպես հայտնվեցիր Gucci մարմին։ Գիտես, ուղարկել եմ քո ֆոտոն Gucci, ու Gucci-ն ուզում է, որ դու վաղը թռնես։ Ու ես այդտեղ առաջին անգամ մերժել եմ Gucci-ին։ 2000-ականներին ցավոք կան դեպքեր, երբ մարդիկ ընկնում են անորեքսիայից runway-ի վրա, մահանում են։ Կային քո շուրջը մոդելներ, ովքեր թմրային թրեին օգտագործում։ Իրականում այո, կա նման ճշմարտություն։ Ես երբեք չեմ նախվել իմ արտաքինից, հենց ինքս հասկանում, ես շատ ակրիդ եմ ունեմ ու անպայման չունենամ կուրնոսքիթ, որ հետաքրքիր լինեմ։ Անընդհատ ասել եմ փոքրուց միջև հիմա, թե ինչքան սիրուն եմ քի, թե ինչքան սիրուն եմ աչքերը, ինչքան սիրուն եմ ամեն ինչը։ Ցավոք էնպես է ստացվել, որ հայրիկը քեզ հետ նույն ընտանիքում չի եղել։ Սկզբի տարիներին մանկապարտեզ գալիս էր ինձ տեսնելու, բայց հետո կապը խզեց իմ հետ, բայց լացում է, երբ որ ինքը գնում է շատ ուժեղ, ահա ինչքան էլ իմ պակասը լրացրել է, բայց մեկը մնում է ինչ-որ նեղացվածություն աշխարհից, որ չկա այն մարդը, որ պետքա լիներ քո կողքը։ Արմինե, եթե հիմա հայրդ որոշեր կապի դուրս գալ քեզ հետ, չեմ ուզենա խոսեմ իր հետ, որովհետև համարում եմ, եթե մարդ լավ մարդ է, բարի մարդ է, սիրող մարդ է, կապ չունի բաժանվել են թե չեմ բաժանվել, գոնե կզանգեր, կասեր ոնց ես բալես։ Չի զանգում, ուրեմն վատ մարդ է։ Ու ես վատ մարդկանց հետ չեմ ուզում շփվել։ Հաղորդման հովանավորներ Lions Partners Insurance Agency, Venus Gifts Խանութսրա, California Solar Group, Elite Dental Group Ադամնաբուժ Անդրեյ Լեսյան, Կացին ռեստորան, Chocolate Counter հուշակեղենի խանութ, Ավակյան Law Group իրավաբան Թեմինա Ավակյան, Art in Beauty Aesthetics վիշվական կենտրոն, Masur Travel ճամփորդական գործակալություն, Little Paris խանութ, MX Motors Lounge and Leasing։ Հատուկ շնորհակալություն AY Ծաղկիսրային։Ողջույն, դուք դիտում եք Տետատետի նոր էպիզոդը։ Մենք Երևանում ենք ու շարունակում ենք Երևանում մեր նկարահանումները ու զրուցում մարդկանց հետ, ովքեր այս օրերին չափազանց քննարկվող են ու հետաքրքիր։ Այսօրվա իմ հյուրը մոդել Արմինե Հարությունյանն է։ Համաշխարհային մոդելային ոլորտում մենք հայերս զգալի որևէ հաջողության երբեք չենք հասել, բացառությամբ երկու երեկանունների, ովքեր ցնցել են ֆեյշն աշխարհը։ Նրանցից թերևս ամենահայտնին Ռուբինա Դայանն է, ով պատմության մեջ միակ հայ մոդելն է, որ պայմանագրեր է կնքել միջազգային բյութի և հագուստի բրենդերի համար ու հայտնվել համաշխարհային ամսագրերի շապիկներին, ինչպիսիք են Harper's Bazaar-ն ու W ամսագիրը։ Հայ մոդելի մեկ այլ ցնցող պատմությունը Արամ Գևորքյանի հաջողությունը, ով միակ հայ տղան է, որ պայմանագրեր է կնքել Love Models Milan, New Madison French միջազգային մոդելային գործակալությունների հետ։ Կարճ ժամանակ անց Արամը թողնում է ոլորտն ու անհետ կորում, ըստ մեր ունեցած տեղեկությունների, պատճառը կնոջ օնկոլոգիական խնդիրներն են ու նրան խնամելու կարիքը։ Եվ ահա հաջորդ հրաշքը տեղի է ունենում Արմինե Հարությունյանի հետ, ով 2020-ին մոդելային գործակալի կողմից փողոցում պատահաբար նկատվելուց հետո պոդիում է բարձանում հեղինակավոր Gucci ապրանքանշի գարունամար հավաքածուի համար։ Ցուցադրությունից հետո Արմինեի մասին նախգրում են Forbes-ը, Times-ն ու Cosmopolitan-ը, ապա հենց իտալական մամուլում Արմինեն body shaming-ի է ենթարկվում։ Հայաստանում նրանցի շուրջ հիացմունքը ուղեկցվում է նաև ատելության մեծ ալիքով, իսկ ադրբեջանական պարբերականները նրան ահաբեկիչ են որակում։ Գլխապտույտ հաջողությունից ու ապա գլխին թափվող ատելությունից հետո սա Արմինեի առաջին ու բացառիկ տետատետ հարցազրույցն է։ Ողջույն Արմինե, շնորհակալություն, որ ժամանակ ես գտել։ Գիտեմ, հիմա շատ դժվար հոգեբանական շրջանով ես անցնում ու շատ դժվար էր քեզ նախապատրաստել հարցազրույցի, բայց շնորհակալ եմ, որ անկեղծանալու ես այսօր։ Okay, արդեն ստիպում ես անկեղծանում։ Արմինե, վերջերս հայտնվեցիր ադրբեջանական լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում, բացասական լույսի ներքո, ելնելով անվտանգությունից և քո հարմարավետության զգացողությունից, ես չեմ ուզում մանրամասնել, ովքեր որ կարդացել են կհասկանան,
բայց ինչպիսին էր քո ռեակցիան եւ ինչպիսին է քո պատասխանը։ Դե ինձ թվում է պարզ է, թե ինչու հենց այդպես բացականներ քո հանդես ցույց տվեցին ինձ, որովհետեւ ամենայն դեպս պատերազմող երկրներ ենք ու հաստատ այդպես մի բան կլիներ, բայց չգիտեմ, շատ տարօրինակ էր, որովհետև ես ընդհանրապես չեմ համարում ինձ այն, ինչ որ իրանք էին գրել, ներկա, ու ինձ բոլորը ճանաչող մարդիկ գիտեմ, որ ես նույնիսկ ճանչ չեմ վնասի, բայց այնց, չգիտեմ, պատասխան դեռ չգիտեմ, մտածում եմ Instagram-ում post անեմ, դեռ ուղղակի ուշ չեմ գտնում իմ մեջ կենտրոնանալու ու գրելու։ Լավ, ինչ եղավ քեզ հետ այդ պահին, երբ դու կարդացիր այդ լուրը կամ ուղարկեց ինչ-որ մեկը քեզ։ Իրականում ես մի փոքր սպասում էի այդ ամենը, հոգու խորքում մտածում էի, որ հաստատ տենց ինչ-որ մի բան կլինի, որտեղ շատ թիրախավորված եմ ամեն լրատվականի կողմից, համ հայկական, համ ադրբեջանական, համ աշխարհում, չգիտեմ, հենց թուրքական, վրացական, իտալական, բոլորը սիրում են գրել։ Շատ լավ։ Նշեմ, որ տեղեկատվական տեխնոլոգիաների ու ինֆորմացիոն պատերազմների ոլորտում Ադրբեջանը բնականաբար ինչպես իսկական ռազմիդաշտում, այնպես էլ այս ոլորտում մշտապես անցնում է սահմանը եւ մշտապես կորցնում մարդկային, բարոյական եւ էթիկական բոլոր նորմերը։ Շատ հաճախ ինֆորմացիան նրանք ներկայացնում են հիմնականը, ոչ թե շատ հաճախ իրականությանը չհամապատասխանող, մանիպուլացնելով լսարանին։ Շատ հաճախ դա անում են նաեւ մեր երկրի լեզվով և միջազգային հարթակներում, նաև աստորեն անգլերեն, որպիսի այդ տեղեկատվական պայքարում իրենք շահեկան լույսի ներքո ներկայանան, այնպես որ միշտ սկզբնաղբյուրը նյութի փորձեք պարզել։ Շատ լավ, արդեն ինձ թվում է այսքանը բավական է թեմայի մասին, արդեն անցնենք այլ թեմաների, որովհետև միջև անգամ այս գործողությունների մեկնարկել ինձ շատ հետաքրքիր քեզ հետ զրուցել։ Դու առաջին եւ միակ մոդելն ես, ով հայ է եւ Հայաստանից է, այլ ոչ թե ծնվել է արտերկրում եւ այլն, ով բարձր նորաձևության շապատների է մասնակցել եւ ամենահայտնի բրենդերից մեկի Pastron Runway մոդելներից մեկն է եղել։ Խոսքը 2020 թվականի գարունամար Gucci հավաքածուի մասին է։ Ինչպես հայտնվեցիր Gucci-ում, Արմինե։ Երբ որ Բերլինն էի գնացել ընկերուս հետ, 3-4 օրով համերգի ենք գնացել, իմ ամենասիրած խմբի կորեական խումբը, Հյուկո էր անունը, ու երկար ենք սպասում այդ տրիպին, որովհետև մենք առել էինք տոմսերը ինքնաթիռի, ու հենց որ պետք է արդեն մոտենում էին օրերը, ավիա կոմպանին համարեց իրան սնանք, ու մեր տոմսերը կորան, ու մենք վերջի օրով փորձեցինք գումար հայթայթել նորից, որ գնանք նորից տոմսեր, վերջը եղավ ու գնացինք, ու երբ որ արդեն վերջին օրներ Բերլինում քայլում էինք, ինձ հետևում էր մի աղջիկ, պարզվեց, որ ինքը սկաուտ էր ֆեշըն, ու քաղաքով քայլելուց ինքը ինձ անդադար հետևում էր ու մոտեցավ ու խնդրեց, որ նկարի ինձ, սկզբից վախենալու էր ու չգիտեմ ինչի էր ուզում նկարել, բայց ցույց տվեց իր Instagram-ը, ասաց, որ ինքը հենց դա քրքիր դեմքեր է ման գալիս ու փնտրում ու գտնում ու նկարում, ու երբ որ համաձայնվեցի, նկարեց, կոնտակտներով փոխանակվեցինք, ու երբ արդեն Երևանում էի, ինքը ինձ զանգ կատարեց, ասաց, գիտես, ուղարկել եմ քո ֆոտոն Gucci, ու Gucci-ն ուզում է, որ դու վաղը թռնես, կայստինգի կարող ես, ու ես այդտեղ հավատացիր միանգամից արդեն, որ ինձ թվում էր տրաֆիկինգը, անձնագիրը պինդեր պահում, ոչ մեկ։ Չէ, իրականում սկզբից չհավատացի, հետո հավատացի, հետո ինչ-որ շոկ էր, ես թիմ բիլդինգ էի կարևոր օֆիսով, չգիտեմ, այդ սախ գործը թողած, ես անընդհատ մտածում էի դրա մասին, ոնց կարամ նենց անեմ, որ կարողանամ վաղը թռնեմ կայստինգի, արդյոք արժի թռնել, արդյոք չարժի թռնել, արդյոք իրական է, հետո ընդհանուր ընկեր գտա հենց այդ աղջիկա հետ, հայ, որը Բերլինում է, Գոգան, ու Գոգային զանգեցի, ասացի, իրոք ճիշտ է, ասում, հա, ճիշտ է, ասում, ինքը աշխատում է նման ոլորտում, ու ես փորձում էի հասկանալ, ինքը կարողանամ մի օրվա մեջ վիզա գտնեմ, որ անհնար է, ու թռնեմ, ու տենց էլ չստացվեց, առաջին անգամ մերժել եմ Gucci-ին, տենց չեմ թռել, հետո գրեցի, որ չէ, գիտես, ես Եվրոպայում չեմ ապրում, ինձ շատ դժվար կլինի մի օրվա մեջ կարողանալ գալ, ու տենց գնաց այդ թեման, հետո մի ամիս հետո նորից գրեց ինձ, բա գիտես, մեկա ուզում են քեզ տեսնել, արա վիզա, պասպորտը տարա, ու
սեպտեմբերին արի Fashion Week-ի։ Ինչ ստացվեց։ Դա Gucci լավագույն ժամանակաշրջանն էր, որովհետև այդ ժամանակ բոլորը խոսում էին Gucci-ից, բոլորը Met Gala-ն սպասում էին, թե ինչ անելու գլխավոր դիզայները, Jared Leto-ն այդ ժամանակ էլի ամենակնարկվող դեմքն էր, իրենց հանրային այնց գլխավոր դեմքը այդ ժամանակ campaign-ի, այդտեղ հայտնվելը շատ ավելի դժվար էր, քան եթե այսօր հայտնվեր, քան 4 տարի առաջ։ Մենք բոլորս ունենք կարծրատիպեր կապված կաստինգների հետ, մտածում ենք, որ դա 10 հազարավոր աղջիկներ են, դաժան միջավայրը, ցես վերաբերվում են որպես իրերի, այլ ոչ թե մարդկանց։ Իրականում ինչա բեքսթեյջում տեղի ունենում, ինչպես է կաստինգը անցնում։ Այո, շատ հավես ու հետաքրքիր մի մեծ process է։ Ահա որ անտանալի հետաքրքիր ու քեզ լիքը բան սովորեցնող։ Չգիտեմ, դա իմ համար նոր էր ու ես ոչ մեկից չէի կարող խորհուրդ հարցնել, որովհետև ոչ ոք չունեի ոչ ծանոթներից, ոչ ընկերներից, ոչ Հայաստանում տենց մարդ կար, որ եղել է նման վայրերում ու կարող է ինձ խորհուրդ տալ, թե ինչ անել ու ոնց պահել ինձ, բայց դե մեզ ընդհանուր հյուրանոցում էին տեղակայ բոլոր մոդելները, այնքան հետաքրքիր պատմություններ ունեմ, երբ որ այրապորտ հասա, ամենաառաջինը Միլան, ու որ պետք է պայմանավորվել էինք, որ իմ հետևից ավտոմեքենա է գալու հենց իրանց վարձած, որ տանի հյուրանոց։ Գալիս եմ, չկա, մի ժամ չկա, երկու ժամ չկա, ես անդադ զանգում եմ, ուր է, ինչ է, բան։ Զանգում եմ Բերլին, Գերմանիա, այդ աղջկանով, որ ինձ ուղարկել է, ինքը ասում է, հեսա կզանգեմ իրանց։ Ու տենց անընդհատ, տենց երկու ժամ երևի թե, ու ես շոկի մեջ, երևի ես իրոք տրաֆիկինգ էր, ես իզուր եմ եկել, հենց ինձ գտանեն կկործնեն, վերջը գտանք այդ մարդուն, որտեվ զանգեցինք այդ մարդուն անձամբ, հետո գտանք համար, զանգեցինք, ասեց, բա այսօր իմ աշխատանքային օրը չի, բամ, ու հետո իմացանք, որ հաջորդ այրապորտի մյուս սայրում ուրիշ աղջիկների են վերցնում, ու ես այդ ընձվեշերով վազելով, որ հասցնեմ այրապորտի։ Դու կաստինգը ինչպես էր, ասենք ձեզ խնդրում էին քայլեիք, ինչպես էին ընտրում, ինչպես քեզ ընտրեցին։ Մեզ հյուրանոցում տեղակայեցին ու հաջորդ օրը պետք է հենց կաստինգը լիներ, ու այդ գիշեր ինձ այդ աղջիկը Բերլինից գրում է, պետք է քիպ սև շորեր հագնես կաստինգին, ես էլ միշտ լայն շորեր եմ հագնում ու սև լայն շորեր էի վերցրել հետս, ու շոկի մեջ, որ պետք է անպայման շատ քիպ լինի այդ շորերը, չունեմ շորեր, զարթնում եմ առավոտ ժամը 8-ին թե 7-ին, վազում եմ խանութ, սա խանութները փակ են այդ ժամին, սպասում եմ միջև բացվեն, առնում եմ ու վազում եմ հյուրանոց, հագնում եմ ու հենց այդ պահին հենց հագնում եմ, ասում են կաստինգն է սկսում, վազեցինք, մեզ տանում են ավտոբուսներով Gucci Hub, տենց տարածքն է, հենց Gucci-ի տարածքն է, որտեղ ամեն ինչը տեղակատարվում, շոուները, պրեմիերկաները, սպասելը մոդելների, ընտրելը, կաստինգ, ամեն ինչը տեղամեծ տարածք է, հենց իրանը պատկանում Gucci-ին։ Այդ ընթացքում տեսար գլխավոր դիզայներին։ Սկզբից չէ, սկզբից մեզ չափումներ էին անում, չգիտեմ, այնտեղ շատ մեծ սեղան էր դրած, ամեն ինչ կար ուտելու, ուսենց զարմանում էր, որ մոդելներին ասում են ոչինչ չուտել, չգիտեմ, ամեն ինչ կար ուտելու, լիքը, անվերջ, անսահմանափակ։ Միացյալ Նահանգներում ազատ մարդ լինելու համար պետք է ունենալ վարկային լավ պատմություն։ Prime Consulting Worldwide ընկերությունը առաջարկում է ձեր վարկային պատմության բոլոր բացասական կետերը մաքրել։ Գիտեք, մեզնից որևէ մեկը անսխալ չէ եւ յուրաքանչյուրս կյանքի ամենատարբեր իրավիճակներում մեր անփութության, ազգուշության կամ ֆինանսական խնդիրներ ունենալու պատճառով ու հետևանքով ունենում ենք նաեւ վարկային պատմության բացասական կետեր, ուշ վճարումներ, collection-ներ, ուսանողական վարկի պարտքեր, սնանկություն եւ այլն։ Այս բոլոր դեպքերում հենց այս ընկերության փորձառու մասնագետները ձեզ կօգնեն շատ կարճ ժամանակում շատ արդյունավետ կրեդիտ պատմություն ունենալ։ Պիտի ասեմ, որ ես ինքս եւս օգտվել եմ հենց այս ընկերության ծառայություններից եւ վստահաբար կարող եմ ասել, որ բարեխիղճ եւ պրոֆեսիոնալ մասնագետները շատ կարճ ժամանակահատվածում տվեցին լավագույն, թերևս իմ կողմից դեռ անգամ չսպասված դրական արդյունքը։ Ինչ կարող եք վստահել, որովհետև յուրաքանչյուր բան գովազդելուց առաջ ես մանրամասն ուսումնասիրում եմ տվյալ ընկերությունը կամ տվյալ ծառայություն մատուցող անձի ծառայությունները եւ միայն բարեխիղճ աշխատանքի պարագայում ես կարող եմ խորհուրդ ձեզ տալ։ Ֆինանսական հարցերում առավել ուշադիր եմ, այնպես որ Prime Consulting Worldwide ընկերությունը կարող եմ ասել, որ ոլորտում լավագույններից մեկն է։ Եթե դուք ունեք ուշ վճարումներ, այսինքն late payment-ներ, collection-ներ, ուսանողական վարկերի պարտքեր,
սնանք եք ճանաչվել եւ կամ պարզապես նոր եք եկել եւ ձեզ պետք է բարելավել ձեր կրեդիտ վարկային պատմությունը, ապա այս մասնագետներն իսկապես ձեզ կարող են լավագույնս կերպով օգնել։ Գիտեք, դուք կարող եք ունենալ միլիոններ, բայց Միացյալ Նահանգներում, եթե դուք չունեք լավ կրեդիտ պատմություն, ապա այդ միլիոնները արդյունավետ օգտագործելը անհնար կլինի եւ անձնական եւ բիզնես նկատառումներով։ Prime Consulting Worldwide ընկերությունը առաջարկում է նաև ձեզ օգնություն բիզնես վիզաների տրամադրման եւ այդ հարցերին զբաղվելու պարագային։ Այնպես որ զանգահարեք մի անգամ, որովհետեւ խորհրդատվությունը անվճար է եւ կհամոզվեք, որ այս մասնագետները գիտեն ամենը ոլորտի մասին։ Չգիտեմ, կհավատաք թե ոչ, բայց ձեռքս դնելով խղճիս, որն իրականում ունեմ, պիտի ասեմ, որ Լոս Անջելեսում չկա Հայաստանի նման սպասարկում, Հայաստանի նման միջավայր, Հայաստանի սննդի որակի նման սնունդ։ Այս նույն միջավայրը, որակը եւ մատուցումը կացինը բերում է Գլենդել, Լոս Անջելես։ Չափազանցած չեմ լինի, եթե ասեմ, որ եղել եմ աշխարհի ամենահայտնի ռեստորաններում Փարիզից մինչև Մոսկվա, բայց ամենաշատը տպավորվել եմ մեր Երևանյան կացինից՝ իր սպասարկման, մատուցման, ճաշատեսակների եւ համերի պատճառով։ Եվ Երևանից անմիջապես տեղափոխվելով Լոս Անջելես, պարզ է դառնում, որ Լոս Անջելեսում եւս բացվում է Գլենդելի ամենակենտրոնում, Գլենդելի սրտում իմ ամենասիրած ռեստորանը՝ Կացինը, որը իր հյուրասիրությամբ, իր ճաշացանկով, իր խմիչքներով եւ բնականաբար իր լավագույն մատուցմամբ ու միջավայրով առաջարկելու է հայերին եւ ոչ միայն իր հյուրընկալությունը։ Լոս Անջելեսից արդեն մենք տեղափոխվեցինք Երևան։ Տեսակ թե ինչ մեծ թափով է իրականացվում շինարարական կառուցապատման եւ դիզայնի աշխատանքները Լոս Անջելեսի սրտում, Գլենդելի սրտում գտնվող Կացին ռեստորանում, իսկ Երևանում արդեն վաղուց Կացինը հայտնի է որպես լյուքս դասի ամենագեղեցիկ ռեստորաններից մեկը, իր նրբահամ խոհանոցով, հաճելի միջավայրով եւ լավագույն սպասարկմամբ։ Ես ցանկացած դոկումենտալում, ինչ նայել եմ մոդելների հետ կապված, այնտեղ եղել է ինֆորմացիա, որ մոդելները անորեքսիայի նախնական ստադիայում են գտնվում, 2000-ականներին ցավոք կան դեպքեր, երբ մարդիկ ընկնում են անորեքսիայից ռանվեյի վրա, մահանում են, ու իրենք բամբակ են ուտում կամ ծանր թմրանյութերի վրա են, թմրանյութերը չարիք է եւ որևէ կերպով դա մենք չենք կարողում։ Կա նման ճշմարտություն։ Իրականում այո, կա նման ճշմարտություն, բայց հենց Gucci բրենդն անով էր տարբերվում, կարծում եմ, որ նրան նա մտցրեց նաև fashion, ոչ միայն նա, բայց նա նույնպես մտցրեց fashion, հենց ոչ անպայման չի, որ անորեքսիայի չափնի հար մարդկանց վերել բեմ կամ անտանելի բոյով պետք չի լինես, որ լինես fashion-ի մեջ, հենց որպես մոդել։ Չգիտեմ, հենց իրանց մոտ շատ ավելի մեղմ էին այդ կանոնները եւ չէին նայում շատ ֆորմաներին ու տարիքին ու բոյին կապչուներ։ Կային քո շուրջը մոդելներ, ովքեր թմրանյութեր էին օգտագործում։ Ես չեմ նկատել, չեմ տեսել, չէ, ընդհանրապես։ Շատ լավ։ Սովորաբար 2000-ականների սկզբից հատկապես տպագիր մամուլը, ամսագրերը, հետո արդեն նաև Instagram-ի զարգացումը մեզ անընդհատ ստիպում են հավատալ որևէ չափանիշների, գեղեցկության, ճշմարտության եւ այլն։ Ու հատկապես մարդկանց մոտ էլ հոգեբանական տարբեր խնդիրներ են առաջանում։ Ես միչև իմ դեմքը face-up-ով չանցկացնեմ, post չեմ անում։ Հասկանում եմ, դա առողջ չի, հատկապես տղամարդու համար, բայց հիմա այդ խնդիրը ես ունեմ։ Քո դեպքում դու որևէ գեղեցկության կամ մոդելային չափանիշների առաջին հայացքից երևի չես համընկել, երբ թերթել ես այդ ամսագրերը, երբ տեսել ես, չգիտեմ, ռոք խմբերի տեսահոլովակները, որտեղ մոդելներ էին նկարվում դերասության շրջանում։ Ինչպես էր քո ինքնագնահատականը կամ սեփական եսի մասին պատկերացումը այդ տարիներին։ Չգիտեմ, ճիշտ կլինի դենց ասել թե չէ, բայց ես երբեք չեմ նեղվել իմ արտաքինից, ինձ դա նեղվելու որևէ բան չկա, բայց դա այն արտաքինը չի, ինչով Kate Moss-ը։ Չէ, իմ համար, թե ես չէի դոգման, իմ համար Kate Moss-ը չէր կամ ես չունեի տենց որ պետքա տենց ինչ-որ կումիր, որին պետքա կոնկրետ համապատասխանեի, չէ,
Ha, դրա հասացության ժամանակ իհարկե մտածել ես, օք հիթի կարողա անեմ օպերացիա, բայց չէ ընդհանրապես, որովհետև երբ որ արվեստի մեջ ես ու երբ որ նկարում ես կամ հենց ուղղակի արվեստի մեջ ես, դու հասկանում ես, որ հետաքրքիր դեմք ունես, ես ինքս հասկանում եմ, որ ես շատ հետաքրքիր դեմք ունեմ ու տարբերվող դեմք ունեմ ու հետ ինձ շատ դուր է գալիս ու ես սիրում եմ ինձ նկարել, ես սիրում եմ, երբ որ նկարիչներն են ինձ նկարում ու շատ նկարիչներ են ինձ նկարում, որովհետև հետաքրքիր եմ ու անպայման չունենամ Կուրնոսկիթ, որ հետաքրքիր լինեմ ու հենց Գորբը ավելի հետաքրքիր է կարծում եմ, քան Կուրնոսկիթը։ Դու շատերը գիտեն, որ դու իմ ամենասիրելի մոդելներից ես։ Ֆորմաները հետաքրքիր է ֆորմա նկարել։ Տես, նույն արտաքինով շատ աղջիկներ, նկատի չունեմ նույն արտաքինով, այլ մոտ արտաքինով շատ աղջիկներ կարող ունենան որոշակի խնդիրներ դերասության շրջանում, երբ մի փոքր հիմարիկ են։ Իրենց ինչ կասես։ Ինչպես գտնեն ինդիվիդում, ինչպես լինեն ներդաշնակ, ինչպես որ դուք։ Որ ամեն ժամանակը շրջան իր դոգմաներն է թելադրում ինչ որ գեղեցկության ու անպայման չի հետևես այդ դոգմաներին, որ երջանիկ լինես, պետք չի ընդհանրապես հետևել, կարծում եմ, որովհետև մի ժամանակ շատ ունքերն էին թրաշում, մի ժամանակ քաչալ էին մարդիկ, չգիտեմ, հետո հատուկ ինչ որ սանրվածքներ կային, չգիտեմ, ամեն անգամ փոխվում է ու չգիտեմ, ավելի հարմար չի մնաս նենց ոնց կաս ու սիրես նենց կեզ, ոնց որ հենց տենց ստեղծվել ես, չգիտեմ, ինձ տենց ավելի հարմար է, ուզենեմ, որ իրանք էլ հարմար զգան իրանց մարմիններում իրանց, որտեվ երջանիկ կլինեն, եթե հարմար են։ Դա ամենակարևոր բանն է, տես քո գլխավոր զենքերից մեկը այդ ներդաշնակությունն է, ինքնավստահությունն է եւ այլն։ Այդ դերասյան շրջանում, երբ ասում ես հայլու առաջ քիթի գտնայում է իր այսպես եւ այնպես, ինչպես կարողացար չկոտրվել, կոմպլեքսներ, բարդույթներ չունենալ։ Չգիտեմ, հենց երևի գրականությունը, արվեստը, երաժշտությունը, գրքերը, արվեստի մեջ որ լինում ես, չես բանանում, չեմ կարող բացատրեմ, ուղղակի ֆիլմերից, կինոներից, ամեն ինչից, գրքերից ու ինչ-որ գիտելիքներ ես ձեռք բերում, փոքրիկ-փոքրիկ, որոնք ես ձևավորում են, ոչ միայն տենց, բայց ընտանիքն էլ նույն, չգիտեմ, ընտանիքս ինձ շատ է հենց անընդհատ ասել է իմ փոքրուց մինչև հիմա, թե ինչքան սիրուն է իմ քիթը, ինչքան սիրուն է իմ աչքերը, ինչքան սիրուն է իմ ամեն ինչը։ Ես միշտ սեր ու հաճելի խոսքեր եմ միշտ ստացել իմ ընտանիքի կողմից, բոլոր անդամներից, ու դրա համար երևի չեմ նեղվա և հաղթահարել եմ այդ պահերը։ Արմենի, արտաքինի մասին ամեն ինչ ինձ պարզ է, ինձ համար դու շատ գեղեցիկ ես, բայց հատկապես երևի քո ներքին բաղադրությունը ավելի գեղեցիկ է քեզ դարձնում նաև աշխարհի համար։ Արի անցնենք արդեն ներքինին, մոռանալով արտաքինի մասին բոլոր քննարկումները։ Դու մեծացել ես արվեստի ոլորտում, պապիկդ հայտնի նկարիչ է, գեղանկարիչ է, մայրիկդ ևս նկարում է, այսինքն այդ միջավայրը, տատիկդ էլ այդ միջավայրը քեզ ձևավորել է նաև հենց դերասությունից կամ մանկությունից, կպատմես այդ միջավայրի մասին, ինչպես ես մեծացել։ Ой, շատ սիրուն ու շատ ազատ միջավայրում եմ մեծացել։ Անտանելի սեր, անտանելի անսահման սեր, անսահման ազատություն եմ ստացել փոքրուց։ Չգիտեմ, շատ հաճելի էր ապրել հենց նկարիչների շենքում, նկարիչների շենքում էինք ապրում փոքր ժամանակ։ Ես մայրիկի հետ ապրում էինք արվեստանոցում պապիկի տատիկի հետ ու անընդհատ վազվզել բոլոր հարկերով, բոլոր նկարիչների արվեստանոցները, մտնել, նայել բոլորի նկարները, չգիտեմ, խոսել, զրուցել, անսահման զրույցներ ունենալ, գիշերները խնջույքներ ունենալ բոլոր նկարիչների, դերասանների, երաժիշտների հետ, չգիտեմ, տենց եմ մեծացել, հետո Շորժայում, Սևանում նկարիչների հանգստյան գոտում եմ մեծացել ու համարում եմ միջև հիմա այդ կոսմիկական ինչ-որ մի հատ կետ, որ տեղ եմ էներգիա ստանում ու տեղ եմ լիցքավորվում։ Հիմա իդեպ այդտեղ rave party-ներ են շատ հաճախ լինում։ Այս այդքան դուր չի գնի, որ հիմա տենց շատ պոպուլյար է տեղը, բայց միշտ է պոպուլյար է իրականում։ Բայց մի ժամանակ նաև այդտեղը անուշադրության է մատնված և արդեն փլուզման եզրին է։ Բայց հա իրական շորժեցիները, իրական հանգստացողները չեն նայում, դրան մեկ է գալիս են ամեն տարի, մենք էլ ամտենց տարի չի եղա, որ չգնանք, մենակ ես տարի երևի, որ չեմ հասցրել գնամ։ Արմինը շատ հաճախ մանկությունից մենք մեր հետ պատկերներ ենք տանում, որոնք անընդհատ մեր աչքի առաջ են գալիս, լինեն դրանք գույներ, տեսարաններ, թե կտավներ, կա ինչ-որ պատկեր, որ դու մանկությունից անընդհատ քեզ հետ տանում ես պապիկիդ կամ տատիկիդ նկարներից։ Չեմ մտածա երբեք տենց, տարբեր դրվագներ, տարբեր հիշողություններ, տարբեր նկարներ կան, հա,
ոչ միայն պապիկի, տատիկի, չգիտեմ, լավ, մեկը չէ, ինչն է հիմա մանկությունը հիշելուց այդ պատկերներից ջերմացնում քո հոգին, ինչ որ դրական նոստալգիա առաջացնում։ Թերլեմեզյանի հին շենքի, Լեոյի վրայի շենքի ճրտրացող պատշգամբը։ Արմեն, ամեն ինչ այդքան հավանաբար անթերի ուրախ չի եղել և բնականաբար ցանկացած երեխա անցնում է տրավմատիկ տարբեր հոգեբանական ցանկացած չէ, բայց մեզնից մեծամասնությունը հատկապես այդ տարիների։ Վստահ եմ, որ տատիկ, այդ պապիկ, այդ մայրիկ այդ ամեն ինչ արել են, որ դու որևէ բանի կարիք չունենաս, բայց ցավոք այնպես է ստացվել, որ հայրիկը քեզ հետ նույն ընտանիքում չի եղել։ Ինչպես են քեզ փոխանցել այդ ինֆորմացիան, ինչ ես հիշում այդ մասին։ Մաման պապայից բաժանվել են, ու ես երևի մի 3 տարեկան եմ եղել, հիշում եմ պապային շատ լավ, բայց սկզբիտայինային մանկապարտեզ գալիս էր ինձ տեսնելու, բայց հետո կապը խզեց իմ հետ, ու մինչև այսօր ընդհանրապես չեմ տեսել իրան ու չեմ խոսացել հետը։ Որևէ պատճառների բանի մասին չեմ հարցնում, որովհետև հասկանում եմ, որ դա քո անձնական և ընտանիքի պատմությունն է։ Ինձ հետաքրքիր է հոգեբանական պահը, ինչ ես դու զգացել, եթե կարող ենք, և դրա միակ նպատակը, որպեսզի նույն հոգեբանական խնդիրների միջով անցնող երեխաներին հիմա փորձենք օգնել։ Կպատմես այդ մասին առանց իմ հարցերի։ Ինձ թվում է, ես մինչև հիմա հաղթահարում եմ այդ պակասը, որովհետև միշտ զգացել եմ, չնայած որ իմ պապիկս իմ քերիս միշտ նենց են արել, որ ընդհանրապես չզգամ, իմ պապիկը իմ պապան է, ու հենց պապա էլ ասում եմ իրան, միշտ, պապա, պապ։ Չգիտեմ, չեմ կարող ասել, որ ես հաղթահարել եմ այդ դա, չէ, միշտ էլ ինչ-որ դեպքերում նեղվում եմ այդ պահից, որ կողքից չկա հայրիկ, ու հենց այդ հայրական խոսքը ինչ-որ միշտ ուզացել եմ լսեմ, միշտ պապիկից եմ լսել, պապիկս էլ շատ ազատ մտածելակերպի հետաքրքիր, անսահման հետաքրքիր մարդ է, որ միշտ հետաքրքիր է խոսալ, ու ահա ինչքան էլ իմ պակասը լրացրել է, բայց մեկը մնում է ինչ-որ նեղացվածություն աշխարից, որ չկա այն մարդը, որ պետք է լիներ քո կողքը, չգիտեմ, բայց չեմ կարող ասեմ, որ ես հաղթահարել եմ, որ խորհուրդամ, որ մարդիկ հաղթահարեն, չէ, ես դեռ չեմ հաղթահարել։ Երբ դու ասացիր, որ մանկապարտեզ գալիս էր քեզ տեսնելու, և հետո դա դադարեց, կար ինչ-որ շրջան քո հիշողություններ ու մանկությունից, երբ դու մանկապարտեզում սպասում էիր ու պապա չէր գալիս? Ես լացում էի, երբ որ ինքը գալիս էր, որովհետև զգում էի, որ վատ են հարաբերությունները մամայի ու պապայի միջև, զգացել եմ միշտ այդ պահը, ու միշտ ուզում էի մամայիս պաշտպանել, ու վախում էի, չգիտեմ, միշտ հա, ու փորձում էի պինդ լինեի, բայց լացում էի, երբ որ ինքը գնում էր շատ ուժեղ, որտեվ վախենում էի, որ ինչ-որ մի բան վատ կկատարվի։ Ողջույն, այս պահին մենք գտնվում ենք Art in Beauty Aesthetics սրահում, որտեղ լավագույն մասնագետները ջարում են, որպեսզի մենք լինենք էլ ավելի գեղեցիկ։ Հիմա կասեք, որ այլևս հնարավոր չի էլ ավելի գեղեցիկ լինել, բայց ասեմ, որ իսկապես կարևոր է, որ մենք հետևենք ոչ միայն մեր դեմքի, այլ նաև մարմնի խնամքին, այսօր բժշկի հետ հենց այդ մասին ենք խոսելու ու ականատես լինելու պրոցեդուրաներից մեկին։ Եվ այսպես, այս պահին մենք կծանոթանանք պրոցեդուրային հենց բժշկի, բժիշկ Մկրտչյանի միջոցով, ողջույն, շնորհակալություն, որ ժամանակ եք գտել։ Կներեք, ձեռնոցներով եմ։ Ինչ ենք անում այսօր, ինչի մասին է խոսքը։ Մեր այսօրվա հաճախորդը ինքը ընդհանրապես սպորտով զբաղվում է, գնում է, պարապում է, ուղղակի ուզում է մի քիչ իր մկանները ավելի արտահայտված լինեն։ Այս մեքենան կատարում է մկանների տարբեր խմբերի կծվում։ Ինչն է ստիպում մարդկանց գալ ստեղ, ոչ թե ջիմ գնալ, օրինակ, եթե դու գնում ես ջիմ 30 րոպեմ, ինչքան կարող ես քանի ստանել կամ ինչ-որ։ Ես 2 անգամ։ Երևի 2-3 անգամ։ Ստատիստիկայով այս մեքենան մոտավորապես այդ 30 րոպեի ընթացքում կատարում է 20,000 կծկումներ։ Իհարկե դուք դա չեք զգում, որտեղ որպես մեծ կծկում է դա զգացում, բայց այդ մանրաթելիկները շատ մեծ քանակով կծկումներ են։ Գալիս են, իրենց YouTube-ով զբաղվում են կամ Instagram-ում մեր page-ն են նայում, և այդ ընթացքում 20,000-ը այս օրինակ հիմա պրեսը կատարում։ Սա ոչ միայն տղամարդկանց, այլ նաև կանանց համար է, չէ՞, նախատեսված այս գործընթացը։ Ես կասեի, ավելի շատ կանայք են գալիս զարմանալի, որտեղ իրենք սա շատ լավ մարմնի կոնտուրավորում է տալիս, քանի որ երբ որ մկանները
ճարպային հյուսվածքի տակից ձգվում, իրենց մարմինը ավելի գեղեցիկ տեսք է ստանում։ Եվ ես տեղյակ եմ, որ ոչ միայն փորի համար է սա նախատեսված, այլ նաև մարմնի այլ հատվածների։ Ես կասեի, տղաները շատ գալիս են փորի համար, կանայք գալիս են փափուկ մասերը։ Փափուկ մասերը կլորացնելու իհարկե։ Շնորհակալություն բժիշկ, խորհուրդների եւ ինֆորմացիայի համար, իսկ դուք այցելելով հենց այս հասցեով կամ զանգարելով, վստահ եմ ամեն ինչ կիմանաք մանրամասն եւ հանգամանալու։ Ողջույն Թեմինա, շնորհակալություն, որ ժամանակ եք գտել ձեր զբաղված գրաֆիկում ու պատասխանելու եք այն հարցերին, որոնք իսկապես կարևոր են մեր համայնքի ներկայացուցիչների համար։ Ցավոք, մեր հայրենակիցները, հայերը շատ քիչ տարբերակներ գիտեն օրինականանալու Միացյալ Նահանգներում եւ դժբախտաբար հաճախ ընտրում են նաեւ ոչ օրինական տարբերակով Միացյալ Նահանգներ գալը։ Կան արդյոք օրինական տարբերակներ Միացյալ Նահանգներում բնակվելու։ Ողջույն Մահեր, այո, Ամերիկա գալու տարբերակները չափազանց շատ են, սկսած ընտանիքի վերամիավորում իր տարատեսակներով, աշխատանքային վիզաներ իր տարատեսակներով, հումանիտար վիզաներ, զոհերի պաշտպանություն, զինվորականների պաշտպանություն, ապաստանի իրավունք, դրանք չափից դուրս շատ են այս տեսանյութում թվարկելու համար, սակայն մի գաղտնիք ասեմ, ցանկացած անձի համար գոյություն ունի համապատասխանող տարբերակը։ Պարզապես պետք է գտնել, թե որն է համապատասխանում հենց ձեզ։ Այն անձը, ով Հայաստանում է, ունի կրթություն կամ չունի միգուցե կրթություն, նրա համար ևս կա տարբերակ՝ օրինական ճանապարհ տեղափոխվել ԱՄՆ։ Իսկ միգուցե դուք արդեն ԱՄՆ-ում եք եւ երկար տարիներ սպասում եք ձեր հարցազրույցին, կամ միգուցե ունեցել եք հարցազրույցը եւ ձեզ մերժել են, դատավորը չի հավատացել ձեզ, հենց ձեզ համար միգուցե հնարավոր է կա տարբերակ, որի մասին դուք չգիտեք։ Անչափ կարեւոր է խորհրդակցել փաստաբանի հետ, պարզելու ձեզ համապատասխանող տարբերակը։ Իսկ ինչ այլ տարբերակներ կա, կնշեք մի քանիսը դրանցից։ Տարբերակները բազմաթիվ են, հակերշ նշեմ մի քանիսը, օրինակ կարող են ընտանիքի վերամիավորման համար դիմել, եթե ունեն ԱՄՆ քաղաքացի կամ գրին քարտ ունեցող ազգական Ամերիկայում, կարող են ԱՄՆ գալ եւ բնակվել աշխատանքային վիզայի հիման վրա, եթե ունեն գործատու, ով պատրաստ է միջնորդել իրենց համար, եթե որոշակի գումարի ներդրում կատարեն Ամերիկայում, ապա եւս կարող են գալ եւ բնակվել Ամերիկայում։ Ինչպես նաև, եթե իրենց երկրում հետապնման են ենթարկվում, ապա կարող են օգտվել ապաստանի իրենց իրավունքից։ Երբ արդեն սխալն արել են եւ անօրինական տարբերակով են հայտնվել Միացյալ Նահանգներում, միևնույն է, մի օր պիտի օրինականանան, որովհետեւ չեն կարող պարզապես օգտվել ապրելու ազատ հնարավորությունից։ Արդյոք այս դեպքում եւս արդեն հնարավոր է ձեր օգնությանը դիմել եւ ստանալ մշտական բնակության իրավունք։ Այո, տարբերակներ միշտ կան։ Պետք է դիմեն փաստաբանական գրասենյակ, որպեսզի պարզեն իրենց համապատասխանող տարբերակը, որովհետև տարբերակը մշտապես առկա է։ Պետք է պարզապես իմանալ այդ տարբերակի մասին։ Դե ինչ դիմեք հենց այս իրավաբանական գրասենյակ, որի տվյալները տեսնում եք ձեր էկրանի ներքևի հատվածում։ Ես վստահ եմ, որ այստեղ ոչ միայն պրոֆեսիոնալ մոտեցում է հարցին, այլ նաև ամենակարևորը՝ սրտացավ ու ջերմ վերաբերմունք յուրաքանչյուր պարագայում։ Հատկապես Կալիֆոռնիայի կլիմայի պարագայում solar panel-ներ դնելը դարձել է անհրաժեշտություն։ Իսկ այսօր ինձ հետ է California Solar Group-ի հիմնադիրը։ Ողջույն եւ շնորհակալություն։ Ողջույն, Մհեր։ Ժամանակ գտնելու համար, գիտեմ, որ զբաղված գրաֆիկով եք աշխատում հատկապես այս սեզոնին։ Պարոն Վանյան, խնդրեմ բացատրել, թե ինչու պետք է մարդիկ ընտրեն California Solar Group-ը։ Աղջիկ, նշկատեցիք, որ այսօր ժամանակ այնպիսին է, որ սոլար տեղադրելը, սոլար համակարգ տեղադրելը դա անհրաժեշտություն է, ոչ թե ցանկություն միայն, որովհետև ուղի անմիջական դահազդում անտանեկան բյուջեի եւ ամսական վճարների համար, իսկ ինչու պետք է ընտրեն Կալիֆոռնիա սոլարին, պատասխանները բազմաթիվ են, ասեմ թե ինչու, թվում է մի քանիսը։ Նախ, մեր մոտ կատարվում է ամեն ինչը in-house, այսինքն մենք չունենք subcontractor-ներ, ամենը կատարվում է ներսում մեր աշխատակիցների կողմից, եւ դա ինչու է, դա առավելություն, որովհետեւ մենք կրում ենք պատասխանատվություն մեր կատարած աշխատանքների վերաբերյալ եւ նաեւ կտալիս ենք երաշխիք, որը որ 25 տարի աշխատանքի համար 30 տարի օգտագործված ապրանքների վերաբերյալ։ Հերթականությունը process-ը ինչպես է կատարվում։ Մարթը զանգահարեց հենց այս հեռախոսահամարով ձեզ։
Ինչ հատ էր ունեն։ Առաջին հերթին հայտնում եմ շնորհակալություն մեզ հետ կապնովելու համար, ինչպես բոլոր բարեկիրթ բիզնես ներկայացիչները։ Ինչ է կատարվում։ Կատարվում է հետևյալը։ Մենք նախ վերցնում ենք բիլը, ուսումնասիրում ենք մարդու օգտագործած ծախսը։ Հետևաբար առաջարկում ենք իր ծախսին համապատասխան արևային համակարգ, որը ըստ պայմանագրի, այն կարևոր ահանգամանքներից է, որ պետք է ընտրեն հենց California Solar, որովհետև երբ որ հաշվարկում ենք, թե ինչպիսի համակարգ է պետք, California Solar-ը ըստ պայմանագրի վերցնում է իր պատասխանատվությունը, որ բիլ չի ունենալու։ Եթե հանգարց ինչ-ինչ պատճառներով, սուբյեկտիվ թե օբյեկտիվ պատճառներով կուննան բիլ, California Solar-ը պարտավորվում է ինքը վճարել։ Ես դրանց ավել չեմ պատկերացնում, որ ավել բան է պետք առաջարկել։ Արմինե, եթե հիմա հայրդ որոշեր կապի դուրս գալ քեզ հետ ու ունենար իր պատճառը կամ չունենար, դա կարևոր չի, մենք չենք որ պիտի մարդուն կամ իրավիճակը դատենք, կհամաձայներ։ Ինձ թվում է չէ, որովհետև փորձում եմ հաղթահարեմ, հենց որ ասում եմ, դեռ չեմ հաղթահարել, բայց փորձում եմ հաղթահարեմ։ Չեմ ուզենա խոսեմ իր հետ, որովհետև համարում եմ, եթե մարդ լավ մարդ է, բարի մարդ է, սիրող մարդ է, կապ չունի բաժանվել են թե չեմ բաժանվել, գոնե կզանգեր, կասեր ոնց ես բալես, չի զանգում, ուրեմն վատ մարդ է, ու ես վատ մարդկանց հետ չեմ ուզում շփվել։ Մեզից բոլորը կյանքում մեծ ու փոքր սխալներ, հանցագործություններ են անում, մեկս մյուսի նկատմամբ։ Այնուամենայնիվ, եթե գա գիտակցում, որ սխալ է եղել և փորձի ուղղել սխալը, կտա՞ս հնարավորություն։ Կարող է, բայց շատ դժվար կարծում եմ։ Շատ լավ, դու ևս ընտրեցիր նկարչուհու մասնագիտությունը, դա մանկուց պարտադրված ընտրություն էր, որովհետև այդ միջավայրում էր, թե դու սիրահարվեցիր այդ։ Ես բժիշկ էի ուզում դառնալ, ինձ չթողեցին։ Ընտանիքում կամ բժիշկներ են, կամ նկարիչներ, շատ ու շատ էի ուզում բժիշկ դառնալ, բայց մայրիկս հենց բժիշկ լինելով ասաց, չէ, ավելովա քեզ արվեստում եմ տեսնում, ավելովա արվեստի մեջ խորանաս։ Երկուսն էլ ուզում է իրականում, միշտ նկարել եմ, շատ եմ սիրում մասնագիտությունս, հիմա երեք աշխատանք ունեմ, որը հենց կապված է իմ մասնագիտության հետ, աշխատում եմ Թերլեմեզյանի քոլեջում, դասավանդում եմ, գրաֆիկ դիզայներ եմ օֆիսում ու գալերեայում էլ արտիստիկ տնօրեն եմ, չգիտեմ, շատ տակրքիր կյանք ինձ թվում է ու շատ ֆուլ ամեն ինչով փորձում եմ հասցնել։ Սիրում եմ մասնագիտությունս, չնայած որ հենց կոնկրետ նեղ մասնագիտական կինոյի թատրոնի նկարիչ եմ, չեմ փորձել ինձ, փորձել եմ մենակ սովորելու տարիներում, բայց հենց ավարտել եմ, չեմ աշխատել այդ մասնագիտությամբ, կարոտում եմ, բայց մի քիչ վախում եմ հիմա։ Շատ լավ, ես արվեստի, կերպարվեստի մասին իմ պատկերացումները շատ սահմանափակ են համապատասխան, բնականաբար այն մարդկանց հետ, ովքեր դեռ պրոֆեսիոնալ են զբաղվում կամ դա իրենց տարերքն է։ Բայց վերջին մի քանի ամսվա ընթացքում Ֆլորենսից մինչև Փարիզ շատ պատկերասրահներում եմ եղել ու իմ կարծիքով, գուցե ես սխալվեմ, բայց հիմա կերպարվեստում ամենակարևորը ձեռագիր ունենալն է, այլ ոչ թե տեխնիկական մասը, որովհետև անթերի արդեն ամեն ինչ նկարել են մինչև մեզ։ Ինչպես ես կարողացել կամ դեռ այդ փուլին ես կարողանում գտնել քո ձեռագիրը և եթե ինչ-որ նշույլներ ձեռագրային կան, կպատմես դրա մասին։ Չգիտեմ, շատ մեծ ազդեցություն ունեմ տատիկիցս, տատիկի նկարչությունից կարծում եմ, չնայած որ համ պապիկս, համ տատիկս իմ հետ պարապել են, բայց միևնույնը տատիկի ինչ-որ ազդեցությունը զգում եմ իմ վրա, փորձում եմ իմ ոճով այդ ամեն ինչ ներկայացնել, բայց զգում եմ, որ հիմքը տատիկական ինչ-որ իմ տատիկի գիտելիքներն է, որ ինքը ինձ ատվա։ Դեռ ընթացքի մեջ եմ, դեռ իրականում շատ եմ կարոտը հիմա նկարելը, որովհետև ժամանակ չեմ գտնում հենց կոնկրետ նկարելու վրա ծախսեմ իմ համար նկարելու ու սպասում եմ հենց այդ պահին, երբ ազատ ժամանակ կգտնեմ ու նկարեմ, կարոտում եմ։ Արմինե, դու ասացիր, որ նաև դասավանդում ես, դա նշանակում, որ դու մշտապես կապի մեջ ես երիտասարդների նոր սերնդի հետ։ Ես օրեր առաջ հրապարակում էի արել Instagram-ում ու դրել էի առաջիկա մի քանի հյուրերի լուսանկարներ, այդ թվում նաև քո լուսանկարը, ու մարդկանց առաջարկել էի տալ հարցեր։ Ես ուղղակի ապշած էի, երբ հասկացա, որ Շուշան Պետրոսյանից, Արամեից ու Ալա Թումանյանից ավելի շատ լսարանը ուզում էր տեսնել քեզ ու անչափ ուրախ էր, որ դու լինելու ես Տետատետի հյուրը։ Որևէ հարց քեզ որևէ մեկը չտվեց, ի դեպ,
ուղակի գրում էին իրենց սրտի ջերմությունը եւ այլն։ Ես դրա բացատրությունը ունեմ, որովհետեւ վերադառնալով նորից վիզուալ թեմային, դու շատ մակելեսորեն այդ հարցին պատասխանեցիր, բայց ես գիտեմ, որ դու վստահ եմ ասելիք շատ ունես։ Մեզ անընդհատ ստիպում են համապատասխանել դիմացինի կարծիքին։ Ու շատ հաճախ դա ամենամեծ բեռն է, որով մենք ապրում ենք։ Ու դա լինի հոգեբանական, ընտանիքի մոդելի, հասարակության համապատասխանելու, արտաքին տեսքի, հագուստի եւ այլն, հատկապես 90-ականներին ու 2000-ականներին մեծացած երեխեքը։ Արտահայտ չմիջոցներ իրենց դրսևորելը շատ մեծ պրոբլեմ են ունեցել։ Հատկապես, չգիտեմ, մի քիչ ծայրամասերում ապրող երեխաները, գյուղերում ապրող երեխաները, մարզերում ապրող երեխաները, դա մեծ խնդիր է, որի մեջով անցնում են միջև օրս։ Բարեբախտաբար հիմա ավելի հեշտ է այդ ամենը եւ ավելի լուսավոր երիտասարդություն, ավելի լավ հասարակություն, ավելի առողջ հասարակություն, բայց դեռ կա։ Դու այդ երեխեքի համար ինչ որ առումով նաեւ role model ես։ Գիտեմ, դա պատասխանատվություն է քեզ համար դա ընդունելու, բայց ես դա փաստերով տեսա։ Այդ մասին ինչ կասես, ոնց ես կարողանում դու չանցնել այդ առումով սահմանը, բայց միևնույն ժամանակ լինել իրենց համար role model։ Ու չգիտեմ, իրականում հասկանում եմ թե ինչի, որովհետև ապրելով Հայաստանում շատ դժվար է հայտնվել համաշխարհային մամուլի, չգիտեմ, աչքերի ներքո, ու իմս ոնց որ պատահական դեպքեր, բայց գիտեմ, որ եթե սիրում ես, աշխատում ես, ինչ-որ մի գործին նվիրված ես, սիրում ես, աշխատում ես, անպայման հիմա աշխարհում այդ բոլոր միջոցները կան, եթե ուզում եմ արտահայտնի դառնա, անպայման կդառնա, ու ուղղակի պետք է տաղանդից վրա աշխատես, աշխատասեր լինես ու կհասնես հաստատ, այդ գիտեմ։ Չգիտեմ, այս role model-ի մասին իրականում շատ պարտավորացնող է, որովհետև իրականում պատասխանատվություն է, եթե թինեջերները հետևում են քեզ ու չպետք է սխալ ինչ-որ կարծիք, սխալ բան ասես, իրանց չկոտրես։ Հիմա դասավանդում եմ, իմ համար է դասա նոր experience, հենց այդ տարիքի երեխեքի հետ, փորձում եմ գիտելիք տալ ու հուսամ ստացվում է, ինձ հաճելի է իրանց հետ շփվել, որտեղ շատ բան ես եմ իրանցից սովորում, շատ բան իրանք են ինձ սովորում ու այդ միշտ process է ու այդ շատ հետաքրքիր է։ Այդպես բազմաթիվ կարծրատիպեր կան, ստերեոտիպեր կան մոդելների հետ կապված, որով մենք տասնամյակներ շարունակ ապրում ենք։ Մեզ միշտ ստիպում են մտածելու հավատալ, որ մոդելը պիտի հիմար լինի, չունենա որևէ ներաշխար կամ կրթություն, կրթությունը կարող է մարդ չունենալ, բայց լինի խելացի։ Մեզ անընդհատ ասում են, որ իրենք պիտի լինեն բոնուս տղամարդու կողքին, Ջեյմս Բոնդի ընկերուհի կողքին։ Չեն ասում, դա մի անձ։ Դա միջև հիմա ասում, միջև հիմա Ջեյմս Բոնդում նկարում են գեղեցիկ աղջիկ, ով որևէ դեր չունի, հասկանում ես, մենք ապրում ենք տարօրինակ ժամանակներում, երբ մեզ կնոջ իրավունքների մասին ամեն քայլափոխի պատմում են, բայց պրակտիկայում երբեմն դա չի օգտակար։ Իսկ մարդն աղջիկ Ջեյմս Բոնդի մասին են նկարելու, այնպես չէ՞։ Սխալ եմ հիշում։ Մեզ անընդհատ ասում են, որ, չգիտեմ, պետք է հիմա body positive մտածել, body shaming-ը ամոթ բան է եւ այլն եւ այլն, բայց այդ նույնը այնուամենայնիվ կա։ Գուցե դա դրատության միջոցները որպես էթիկական նորմ ընդունել են, բայց մարդիկ այնուամենայնիվ քննարկվում են։ Դիսբալանս չկա ըստ քեզ այն քարոզչամիջոցների ու ժամանակների մեջ, որ մենք ապրում ենք։ Մարդիկ միշտ սիրում են իրենց վատ էներգիան, չգիտեմ, հաղորդել սոցցանցերում ու տարածել, չգիտեմ, հենց նույնին ինքը ես երևի ամենաշատ քննարկված, հենց body shaming արված մարդն եմ Հայաստանում, նույնիսկ փողոցում որ քայլում եմ, լինում էր դեպքեր, որ կին լինելով 60-ի մոտ կին գորում էին, նայում էին ու գորում է աստծո գեր։ Չգիտեմ, ինձ թվում է այդ կրթության խնդիր է։ Մի րոպե, եթե ինչ-որ հայկին իրան թույլ է տալիս բղավել աստծո գեր։ Ինձ թվում է կրթության խնդիր է ընդամենը, որովհետև եթե կրթված ես ու գիտելիքներ ունես, չես դասակարգում կնոջը ցածրացնում տղամարդուց կամ չգիտեմ։ Իսկ ո՞րն է այդ պահին քո էմոցիաներդ արձագանքդ, ի՞նչ է քո հետ այդ պահին կատարվում։ Ես սկզբից նեղվում էի, բայց հետո սովորեցի։ Ընդհանրապես ուշադրություն չեմ դարձնում հիմա։ Սարսափելի է պատկերացնել, որ նման բան կարող է լինել։ Արմինե, մոդելային ընդհանրեն կրթության խնդիր է, կարծում եմ, ու պետք է ուղղակի կերտասարակություն ունենանք։
ինքնակրթվենք։ Կամ էլ։ Ողջույն, այս պահին մենք գտնվում ենք մեր սիրելի Venus Gifts խանութ սրահում, որտեղ ամանորյա մթնոլորտ է եւ տոնական դրամատուրգություն։ Ինչպես գիտեք, տոներին արդեն սկսել են գրեթե բոլորը պատրաստվել, տոնածառներից միջև նվերներ, հուշանվերներ եւ այլն։ Venus Gifts խանութը առաջարկում է լավագույն դիզայներական լուծումները, ինչպես նվերների, հուշանվերների, ամանորյա սպասքի եւ ձեր դեկորացիաները ապահովելու լավագույն տարբերակները, այլ նաեւ տոնածառների, եղևնիների եւ իհարկե տոնական օրնամենտների։ Հենց այս խանութում դուք կգտնեք ձեր երազանքների տոնածառները ամենատարբեր թեմատիկաներով, գունային լուծումներով եւ դիզայներական տարբեր մտահղացումներով։ Ազգությամբ հայ դիզայներ Մայքլ Արամի հուշանվերների կամ սպասքի ամենալայն տեսականին, այն որ ներկայացված է Venus Gifts-ում, վստահ եմ գիտեն ձեզնից գրեթե բոլորը եւ այն մարդիկ, ովքեր մի անգամ գոնե այցելել են Venus Gifts խանութ սրահ, բայց ամանորյա տոնական զարդերի, այդ թվում նաև տոնածառների եւ տոնածառի խաղալիքների ամենալայն տեսականին հենց Մայքլ Արամից ներկայացված է Venus Gifts խանութ սրահում, որտեղ դուք կկարողանաք գտնել ինչպես ամենահետաքրքիր մոդեռն զարդերը, այլ նաև հայկական օրնամենտները, խաչերը եւ ազգային ամենատարբեր լուծումներով տոնական զարդերը։ Ատամնաբուժի մոտ այցելել մեզնից որևէ մեկը, վստահ եմ, այնքան էլ չի սիրում, բայց Elite Dental Group-ում վստահ եմ այդ մոտեցումը կփոխվի երկու պատճառով։ Նախ, որովհետև այստեղ աշխատում են ամենաբարեհամբույր մարդիկ ու հիանալի միջավայրը, եւ երկրորդ թերթին աշխատող բժիշկների, մասնավորապես Անդրե Էլիասյանի եւ նրա թիմի տասնյակ տարիների փորձառությունն է։ Elite Dental Group դուք կարող եք գալ ու ախտորոշել ամենը ձեր ատամների վերաբերյալ եւ հետո արդեն իհարկե դրանք բուժել լավագույն մասնագետների միջոցով։ Ողջույն, դոկտոր։ Ողջույն, մեր ջան։ Ես ինքս ձեր այցելուն եմ, գալիս եմ այստեղ ու մի բան նկատեցի այսօր հատկապես, որ դուք շատ մեծ սիրով եք ձեր գործանում ու տարիների ընթացքում կարողացել եք պահպանել ձեր գործի նկատմամբ հետաքրքրությունը։ Ինչպես է դա ձեզ հաջողվել։ Նախ առաջնա շնորհակալ եմ, որ վստահում եք մեզի։ Երկրորդն էլ սերը դեպի գործ։ Իմ գործը շատ եմ սիրում, շատ նվիրված, մեծ ժամորեր եմ անցկացնում իմ գործի վրա, եթե սերը չլինի անհնար անելը։ Շատ։ Դոկտոր, ես նկատեցի, որ բոլորը այստեղ շատ ջերմ են ու շատ բարի են եւ սովորաբար մարդիկ վախերում են գալ, չէ՞, ատամնաբույժի մոտ խուսափում են եւ այլն։ Հատուկ եք այնպես ընտրում, որ մարդիկ տրամադրեն եւ միջավայրը տրամադրի։ Դե միշտ ընդհանրապես իմ կյանքում փորձել եմ լավ մարդկանցով ինձ շրջապատեմ, իսկ իմ առաջին մի բանը, որ ընտրում եմ ով է իմ հետ աշխատելու, առաջին այդ մարդ լինելն է։ Դա շատ կարևոր է, որովհետև այդ պոզիտիվ էներգիան, որ գայս օֆիս, օգնում է ոչ թե ինձ, այլ բոլոր մեր փեշուտներին։ Նաև գիտեմ, որ ձեզ մոտից, երբ մարդիկ ուրախ եւ արդեն խնդիրը լուծած, առանց ցավի են դուրս գալիս, դա ձեր գործի ամենասիրած հատվածն է, չէ՞։ Որ ասեմ, երևի ամենամեծ հատվածն է, որովհետև հենց սկսում ես միջև այդ ավարտը արդեն անթաց սպասում ես, որ սպասում ես այդ պահին, որ patient-ը գո գնա, դու դրանով բավարար ես։ Ես վստահ եմ, որ այն կոորդինատները, որոնք դուք տեսնում եք ձեր էկրաններին, հնարավորություն կտա ձեզ առաջին հերթին գալ անվճար խորհրդատվության, խնդիրը գտնելուց հետո, ախտորոշելուց հետո արդեն բժշկի եւ այլ մասնագետների օգնությամբ դուք կլուծեք ձեր խնդիրները։ Շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալ եմ ձեզանից։ Ողջույն, ես գտնվում եմ Little Paris խանութում, երբ հեռավոր 2000 թվականին եկա Los Angeles, ինձ տարան եւ ցույց տվեցին ամենատարբեր հայտնի բիզնեսներ ու խանութներ, որոնցով հայտնի էր այն ժամանակվա հայկական համայնքը։ Եվ իհարկե դրանցից առանձնանում էր Little Paris-ը, որը իր շքեղությամբ բացել էր իր դռները Հոլիվուդում, իսկ այն ժամանակ Հոլիվուդում ապրում էին շատ թվով հայեր։ Խանութը շարունակեց իր գործունեությունը, ի տարբերություն լիքը ուրիշ հայկական բիզնեսների, ովքեր փակվեցին, հետո վերաբացվեցին, սակայն Little Paris-ը հավատարիմ մնալով իր հաճախորդներին մնաց, ծաղկեց, մարգավաճեց, իսկ այս օրերին իր հյուրընկալ դռները բացում է արդեն North Hollywood-ում։ Valley Area-ում գիտեք, որ այս օրերին ապրում են մեծ թվով հայեր եւ բնականաբար այս խանութը միշտ այնտեղ է, որտեղ շատ հայեր են։ Ինչու՞, որովհետեւ խանութը սպասարկում է հիմնականում
հայ տղամարդկանց, հայ մանուկներին և բավարարում է մեր հայերի ճաշակը։ Նաև շատ կարևոր մի փաստ, խանութի հիմնադիրը Արմենը հավատարիմ է իր սկզբունքներին և անընդհատ անում է ամեն ինչ, որպեսզի դիզայնից յուրաքանչյուրը այստեղից գոհ ու երջանիկ հեռանա։ Տարիներ առաջ մեզանից յուրաքանչյուրը Հայաստան չէր գնում առանց Little Paris այցելելու, որովհետև այստեղ մենք միշտ գտնում էինք և կգտնենք այն ամենը, ինչ հետաքրքիր է միջին վիճակագրական հայ տղամարդու։ Այնպես որ այցելեք այս խանութ, որովհետև այս խանութը շարունակում է ներկայացնել Հյուգո Բոս ապրանքանիշը, իդեպ էքսկլյուզիվ ներկայացուցիչն է, և իհարկե նույն աշխատակազմը, նույն մարդիկ, միշտ նույն ուրախությամբ պատրաստ են ձեզ ընդունել և իհարկե սպասարկել բարձր մակարդակով։ Մոդելային ասպալեզ ամենաբարդ ասպալեզներից մեկն է, նախ որովհետև այն ավարտվում է 20 և ավել տարեկանում, հիմա բարեբախտաբար մենք տեսնենք, թե ինչպես են Կլայդիա Շիֆերը, չգիտեմ, Նաոմի Քեմբլը և այլը, և Անգլիստան ապրում իրենց լավագույն վերածնունդը, ոգ ամսագրի և տարբեր փաստորեն դիզայներական տների շնորհիվ, բայց միևնույնն է, որպես ակտիվ գործող մոդել, 26, հա, հավանաբար 25-26 տարեկանում նրանք արդեն թոշակառու են համարվում։ Այդ ամբողջ ընթացքում նաև առավոտից երեկո վասք է, որովհետև մի օրվա ընթացքում Եվրոպայում բնակվող մոդելների համար 5-6 կաստինգ է և նրանց միակ նպատակը այս կետից հասնել մյուս կետն է, ինչպես որ կարող են։ Դու չմտար դրա մեջ, դա քո սեփական ընտրությունն էր, թե պարզապես չկար հետաքրքրվածություն։ Չգիտեմ, երբ ուզում էի մտնել, սկսվեց COVID-ը, հետո պատերազմը, որովհետև պատերազմի ժամանակ ինձ Վալենտինոն էր քոլարը ու կանչը, բայց հետո հրաժարվեց COVID-ի ժամանակ agent-ներ կանչը Ստոկհոլմ նկարվելու, բայց չունեի երկրորդ վակցինս դեռ, պետք է սպասեի, առոտև առաջին օրը էի ստացա, երկրորդ վակցինի պատճառով չունեի ու չկարողացա մեկնել, այնտեղ շատ դեպքեր կան, որ ունեցել եմ առաջարկներ, բայց չեմ կարողացա հենց պայմաններից, երկրից, իրավիճակից լինելով, ու տենց չի ստացվեմ։ Հետո երևի արդեն տարիքն էլ կապ ունի, իրականում ճիշտ եք խոսում, որ մեծ տարիքով մոդելները հետաքրքիր չեն, բայց լինում են դեպքեր ու լինում են բացառություններ, հայտնի տարբեր մոդելներ կան էլի, որոնք կապ չունի տարիքը, իրենց միշտ պահանջված են։ Մեզ թվում է, որ Gucci Runway 2020 թվականի գարունամար հավաքածուում 10,000 աղջիկներից լինել ընդամենը 20-ակի մեջ մոտավորապես, դա մեծ եկամտի և մեծ հոնորարների հետակապված։ Դա, եթե փորձենք համատել, որպեսզի ավելի պարզ դառնա մարդկանց հետ, ովքեր չեն հասկանում բյութի կամ ֆեշըն ինդուստրիայից, դա նույնն է, ինչ ֆուտբոլի ազգային հավաքականը Հայաստանի հայտնվի, չգիտեմ, աշխարհի չեմպիոնատի ֆինալում, դա նույն բանն է։ Ինչքան հոնորարի մասին էր խոսքը։ Իրականում հոնորարը չեմ ուզում դեռ խոսամ, բայց կասեմ եմ, որ մարդիկ դեռ միջև հիմա թույլ կարծիք ունեն, որ ես գնացել եմ գեղեցկության մրցույթի, ես գեղեցկության մրցույթին ընդհանրապես չեմ գնացել, ու գեղեցկության մրցույթը տարբերվում է հենց նորաձևության տան runways։ Ես մեր զրույցի սկզբում ուզում եմ այդ մասին քեզ հարցնել, բայց մտածեցի անզգուշ կլինի իմ կողմից և տգեղ կլինի, բայց քանի որ դու այդ մասին խոսեցիր, արի խոսենք։ Մեր մոտ հյուր կարծիք կա, երբ կարծում են մոդելը պիտի լինի գեղեցկության մրցույթների չափանիշներին համապատասխանող դեմքով։ Իրականում միանգամայն հակառակն է, պիտի լինի հիշվող և խարակտերային և կարող է համապատասխանել այդ հավաքածուի խարակտերին և կարող է չհամապատասխանել։ Դա ճիշտ է, սա ասացիր։ Իսկ միևնույն ժամանակ նաև 2000-ականներին ընդունված էր ասել, որ մոդելները պարզապես կախիչ են և նրանք պիտի կատարեն կախիչի ֆունկցիա։ Դա ըստ քեզ ճիշտ մոտեցում է, թե ոչ։ Չեմ կարծում, տարբեր նայած դիզայներ, նայած նորաձևության տուն, կարող է մի նորաձևության տուն որոշումա, որ այո, այս մի շրջանում մենք ուզում ենք մենակ, որ մոդելները չերևան, երես չունենան, մեր կոնցեպտը դա է, մենք անում ենք նենց, որ ոնց որ կոնցեպտը ու մենակ ուզում ենք շորը երևա։ Կան նորաձևության տներ, որ ընդհանրապես ակցենտը դնում են հենց մոդելների խարակտերի վրա։ Շատ տարբեր է ու շատ բազմազան է ու նայած ինչ արտիստ է, նայած ինչ դիզայներ է, նայած ինչ տուն է նորաձևության, այդ է կարևորը, կապ չունի կոնկրետ ինչ-որ մի ձև ու մի տիպ չկա, կա գաղափար, կա դիզայներական մտածելացողություն։ Իմ կարծիքով համաշխարհային նորաձևության ոլորտը մոդելինգի տեսանկյունից ամենա ոչ թափանցիկ և վատագույն ժամանակաշրջանն ապրում,
որովհետև կլանի նման որևէ բանի է վերածվել։ Յուրաքանչյուր հավաքածուում մենք տեսնում ենք Gigi կամ Bella Hadid-ներին, մի ընտանիքից, ովքեր որ պարզապես իրենց հոր պրոդյուսինգի շնորհիվ եւ մեծ գումարների շնորհիվ են հայտնվել։ Տեսնում ենք Kardashian-ի Khloe Kendall-ին, տեսնում ենք մի քանի 2000-ականների սուպերմոդելների դուստրերին, աղջիկներին, ովքեր ուզեն այդ կապերը ունեն։ Իսկ սովորական մոդելի համար, ով ունի տաղանդը, հմայքը եւ այլն ու չափանիշներին համապատասխանում, դժվար չի մեր օրերում ավելի քան նախկինում։ Իհարկե դժվար է, բայց եթե շատ ես ուզում, ամեն ինչի հասնում ես։ Ես այդ գաղափարին կողմնակից եմ, որտեղ հենց տիեզերքն է նույնպես աշխատում քո վրա։ Ես այդ իմ մաշկի վրա եմ զգացա, որ եթե շատ ես ուզում, անպայման օրից մեր լինում է այդ քո հետ կամ ստացվում է քո մոտ։ 20-ականների սկզբին, այսինքն 2019-ի վերջերից եւ 2020-ից մի փոփոխություն տեղի ունեցավ նորաձևության ոլորտում, որը երևի թե վերջին մի քանի տասնամյակի ամենամեծ փոփոխությունն է։ Տպագիր պարբերականների, fashion blogger-ների կամ fashion editor-ների ֆունկցիան նվազեց, նրանք առաջին շարքից հայտնվեցին երկրորդ շարքում եւ առաջին շարքի կան մարդիկ, ովքեր նախկինում չկային, խոսքի ինֆլուենսերների մասին է, բլոգերների մասին է, սոցիալական մեդիա ակտիվների մասին է։ Եվ այդ ինֆլուենսերներին բրենդերը սնելու համար, անվճար հագուստ տրամադրելու համար փոխեցին լյուքս դասի գնացուցակը։ Եթե նախկինում որևէ լյուքս դասի բրենդի, չգիտեմ, սպորտային կոշիկ արժեր $900, դարձավ $1200, որպեսզի գնորդը ավել վճարի այն անվճար տրամադրվող կոշիկի համար։ Ըստ քեզ սա արդար շուկայական մթնոլորտ է։ Չգիտեմ, ես չեմ որ որոշեմ այդ ամեն ինչը։ Չգիտեմ, ոլորտը մեկը զարգանալու է ու ոնց որ մեխանիզմ լինի, որը շարժվում է ու առաջ է գնում, ու կարող է շրջանում տենց է, բայց հետո փոխվի պահը ու փոխվի ժամանակաշրջանը, ուրիշ տեխնոլոգիաներ կան ու ուրիշ ձևերով ամեն ինչը արվի։ Չգիտեմ, միշտ էլ արդար չի ամեն ինչը։ Եվ քանի որ դու արվեստի բնագավառում ես, կրթություն ստացել եւ աշխատում, ինձ հետաքրքիր նաեւ արվեստի տեսանկյունից, եթե նորաձևության աշխարհը ժամանակակից փորձենք քննարկել, տես McQueen-ները նորից չեն ծնվի, սկիապարելիներ որքան էլ փորձեն ափդեյթանել բրենդը, միևնույն է նախնական տեսքը չի ունենա։ Բայց էլի հետաքրքիր է։ Էլի հետաքրքիր է, բայց միևնույն ժամանակ հիմա մենք ունենք տեղ գեղեցկության տենդենսը Balenciaga-ի եւ նրա եղբոր եւ մնացած այլ նորաձևության տների, ովքեր տգեղությունը եւ ամփոփությունը դարձուն արվեստի գործ։ Դա էլ է կոնցեպտը։ Ամեն նկարիչ տարբեր ձևի է տեսնում, ամեն դիզայներ տարբեր ձևի է տեսնում, այնտեղ իրանց մոտեցումն է, ու չես կարող ասել, որ վատն է կամ լավն է։ Ես համաձայն եմ, որ նույնն էլ նկարները, չէ՞, որ նայում եք, չեք ասում, օ, ես նկարը, հա, կարող է ձեր սուբյեկտիվ կարծիքով, իրականում ամեն ինչն է սուբյեկտիվ, արվեստը սուբյեկտիվ է, ու չգիտեմ, կարծում եմ, որ ամեն ինչ տեղի կարող է ունենալ, տեղ ունի իրա, նույնն ենց այդ վրա ասում եք Balenciaga-ի դեպքը։ Եթե փորձենք համատել տարածաշրջան։ Այդ իրա մոտեցումն է, իրա պատկերացումն է հենց արվեստին ու հենց նորաձևությանը։ Եթե փորձենք համատել տարածաշրջանի հետ Հայաստանում նորաձևության աշխարհը շատ վատ վիճակում է գտնվում, համատելով օրինակ Վրաստանի հետ։ Մենք ունենք տարբեր հայեր, ովքեր ծնվել են կամ գիտակից տարիքում տեղափոխվել են Եվրոպա, Միացյալ Նահանգներ ու նորաձևության ոլորտում մեծ հաջողություններ են ունեցել։ Հերմես նորաձևության տան գլխավոր դիզայները հայուհի է, չգիտեմ, Armani տղամարդկանց գծի գլխավոր դիզայները հայ է, Ռիման Կազումյան, Նաիրա Խաչատրյանը աշխատել է Dolce & Gabbana-ի Prada-ում եւ այլն։ Շատ անուններ կան, բայց նրանցից որևէ մեկը Հայաստանում չի ինքնահաստատվել որպես մասնագետ։ Դուրս է եկել եւ այդ դրա շնորհիվ միայն կարողացել հասնել հաջողության։ Վրաստանի հետ համատելիս մենք տեսնում ենք, որ Balenciaga-ի գլխավոր դիզայները, որը հիմա ամենահայտնի բրենդերից մեկն է աշխարհում, ամենավաճառվող Վրաստանից վրացի է։ Նրա եղբայրը Վրաստանից վրացի է եւ ամենաառաջատար դիզայներներից մեկն է, Դեյվիդ Կոման եւ այլն։ Ինչն է խնդիրը, որ մեր երկրում այս ոլորտը չի զարգանում։ Դա շատի հարց է։ Հենց կրթության ինձ թվում է, ну, չգիտեմ, չեմ կարող բացատրեմ, բայց գիտեմ այն, որ Վրաստանում շատ մեծ ուշադրություն է դարձվում հենց պետական մակարդակով նորաձևությանը, ու գիտեմ, որ նույն հարուստ ինչ որ մարդիկ Վրաստանի հենց ներդրումներ են անում ու փորձում են սկսնակ դիզայներներին օգնել
ու փորձում են ինդուստրիան հենց իրանք զարգացնել իրանց մեջ ու նույն հենց Mercedes-Benz Fashion Week-ը, որ կատարվում ամեն տարի, գիտեմ, որ հենց շատ հովանավորներ վրացի օգնում են սկսնակ դիզայներներին իրանց collection-ները անելու ու այդ շատ ոգևորվող է ու հաճելի է, երբ որ պետությունը, մարդիկ, հասարակությունը ուզում է գնա դրան ու պատրաստ է գումար ծախսի ու ներդրումներ անի, չգիտեմ, երևի այդքան է։ Արմինե, մի քանի ամիս առաջ Հայաստանում նորաձևության շաբաթ արեցին։ Միակ հայ մոդելին, ով քայլել է միջազգային բրենդի համար, հրավիրել էին քեզ քայլելու։ Այո։ Որ բրենդի համար քայլեցիր։ Չեմ քայլել։ Հրաժարվել ես, ինչու։ Չգիտեմ, իրականում մի բան չեմ կարողանել, որ ընդհանրապես իմ պատկերացման մեջ չի, շատ բաներ փորձում էին անել, որ շատ լավ մակարդակի լիներ, բայց մեկը գումարի սղության պատճառով, անհարմարությունների պատճառով չէր ստացվում այնպես, ինչպես որ ուզում ես, որ լինի, ու դուրս չէր գալիս տարածքը, դուրս չէր գալիս բեմը, դուրս չէր գալիս ընդհանուր դասավորվածությունը, կազմակերպվածությունը, դրա համար երևի հրաժարվեցի, որովհետև չեմ պատկերացնում, երևի սխալ եմ արել հրաժարվել եմ, չգիտեմ, որովհետև իրականում շատ էի ուզում սփորթանեի հայկական արտադրանք ու միշտ սփորթ եմ անում, միշտ գրում եմ հայկական արտադրանք ու իմ շատ ընկերներ ունեմ, որոնք հենց դիզայներներ են ու փորձում են իրենց արտադրանքը բարձր որակի հասցնել ու հասցնում են ու կան բարձր որակի արտադրանքներ, բայց այդ պահին չկարողացա ինձ մեջ հաղթահարել եմ պահը, որ ինձ դուրս չի գալիս, չկարողացա անել այն, ինձ որ ինձ դուրս չի գալիս, ու դրա համար չմասնակցեցի։ Ժամանցային ինդուստրիայում կա մի խնդիր, շատ հաճախ մարդիկ դառնում են մի հիթի արտիստ, չգիտեմ, Eagles խմբի California երգը, Hotel California երգը, այդ խմբի միակ հիթն է, նույն Hike խմբի Camping-ի միակ հիթն է, ու ինձ մոտ երբեմն առաջանում է մտավախություն, որ դու էլ կդառնաս մի հիթի մոդել, այսինքն միայն այդ Gucci փորձառությամբ գուցե սահմանափակվի քո հնարավորությունը, ինչ ես այդ մասին կարծում։ Կարող է, որովհետև չգիտեմ, ես չեմ մտածա տեղափոխվել ուրիշ երկիր ապրելու մասին, եթե տեղափոխվեի, ինձ բոլոր հետ են ասում ու հաստատ կգտնեի նորից աշխատանք այդ ասպարեզում, բայց ես սիրում եմ իմ տունը, որտեղ որ ապրում եմ, զբաղվում եմ հետաքրքիր աշխատանքներով, միշտ զբաղված եմ, չգիտեմ, եթե ստացվի, ստացվի, եթե չէ, ես չեմ տենց նեղվում, որ չեմ զբաղվում այդ դրանով, կարող է մի օր էլի ստացվի, մի օր էլի կանչեն, անձամբ ես շատ ջանք չեմ թափում դրա համար։ Հենց այդ մասին էի ուզում խոսել, մենք սոցիալական մեդիայում շփվում ենք երբեմն, քեզ հաճախ տեսնում, չգիտեմ, օդանավակայանում, ինչ-որ մի երկրում, ինչ-որ մի միջոցառման եւ այլն, եւ մի անգամ ես պարզապես մեր մեջ միշտ կա սահման, որտեղ ընկերներ չենք, բայց այդ սահմանը փորձեցի կոտրել ու հարցնել քեզ, ինչու դու ոչինչ չես անում նրա համար, որ քո Gucci հաջողությունը, որը 10 հազարավոր երեխեքի ուրախացրել է եւ հույս է տվել, որ կա պատուհան բացվող դեպի արևմուտք, դու ինքդ քո նկատմամբ էլ արդար չես, որ դա չես անում եւ համաձայն եմ, կարող է, չգիտեմ, ինձ թվում է կլինի դեռ մի բան, ես զգում եմ դա։ Ես հուսով եմ ու շատ շնորհակալ եմ, որ այսօր անկեղծացար եւ եկար մեր տանը։ Ես լավ, շատ շնորհակալ եմ, որտեղ ես շատ եմ ախում, կարող եմ ալու բան չկա, տեսար։ Շնորհակալություն, հիշեք, որ դուք գեղեցիկ եք, երբ ինքներդ եք ձեզ գեղեցիկ համարում, երբ գեղեցիկ եք, նշանակում է աշխարհն էլ գեղեցիկ եք տեսնում։ Շնորհակալություն, որ հետևում եք մեզ, շարունակեք բաժանորդագրվել, մեկնաբանել, տարածել եւ պարզապես իհարկե լինել մեզ հետ։ Ողջույն, ես կրկին գտնվում եմ Massur Travel-ում, որտեղ մեզ արդեն հայտնի մեր գործընկերը, կպատասխանի մեր հարցերին եւ կփորձի մեր ապագա առաջիկա հանգիստ իսկապես շատ հաճելի եւ հարմարավետ կազմակերպել։ Ողջույն Լիլիթ, շնորհակալություն մեր հարցերին պատասխանելու համար, ժամանակ գտնելու համար։ Լիլիթ, հանգիստը պիտի լինի հանգիստ։ Եվ շատ հաճախ մենք փորձում ենք խնայել ժամանակը, գումարները եւ այլն, եւ ինքներս ենք փորձում գտնել ճիշտ հյուրանոցներ եւ ճիշտ ավիատոմսեր, արդյունքում կրկնակի ենք վճարում։ Ձեր մասնագիտությունը շատ կարևոր է եւ պրոֆեսիոնալ լինելը ոլորտում եւս կարևոր է։ Ես գիտեմ, որ տարիների երկար եւ շատ իսկապես արդյունավետ փորձ ունեք, կպատմեք թե ինչով է կարևոր
որպեսի մարդը դիմի ձեզ, այլ ոչ թե ինքնագլուխ հանգիստ կազմակերպից։ Ճիշտ ասած, ճիշտ կողմնորոշել ուղևորին շատ կարևոր է։ Եվրոպական ուղությունները իմ տարերքն են, չկա մի երկիր, որ ես ճանապարհորդած չլինեմ, և ուղևորներին ուղղորդում ենք այն ուղիներով, որ մենք արդեն իսկ անցել ենք և փորձված են հյուրանոցներ, որտեղ մենք ունենք մեր անձնական փորձը և մեր ուղևորների փորձը, այսինքն փորձված և երաշխավորված հյուրանոցներ են, և մենք վստահ ենք, երբ ուղևորը առաջի իսկ չեքինի պահից, վստահ ենք լինելու, որ ինքը գոհ է լինելու իր հանգստից։ Շատ լավ, իսկապես շատ կարևոր է, որ պրոֆեսիոնալները զբաղվեն ձեր հանգստով, մասուր թրավելի հետ կապված կարող է մի բան ձեզ վստահեցնել, որ օդանավակայանից միջև հյուրանոց իսկապես նրանք ձեր կողքին են, եթե այդ պահին անգամ ֆիզիկապես ձեր կողքին չեն, և յուրաքանչյուր իրավիճակում, ցանկացած ժամային գոտում նրանք իսկապես կարող են յուրաքանչյուր հարց լուծել, յուրաքանչյուր խնդրի տալ արագ և որակյալ լուծում։ Եթե վստահում եք մեր փորձին, ապա իսկապես դիմեք Mastur Travel, որտեղ ձեզ կօգնեն, ինչպես ասում են, A to Z ճանապարհորդել շատ հանգիստ, հարմարավետ և խնայելով ձեր ժամանակը և գումարները, կազմակերպել լավագույն հանգիստը լավագույն հիշողությունների համար։ Lions Partners Insurance ընկերություն։ Ահա այս բարակապակցությունը ձեր ապահովության գրավականն է։ Դիմելով Lions Partners Insurance-ի լավագույն մասնագետներին, դուք ամենակարևոր ասպեկտները ձեր կյանքում կապահովագրեք։ Կյանքի ապահովագրությունից մինչև անշարժ գույքի ապահովագրություն։ Այստեղ են հավաքվել ոլորտի լավագույն մասնագետները Լոս Անջելեսում, և դա փաստում է նաև ոչ միայն գոհունակ հաճախորդները և հաճախորդների թվի ամենաբարձր ցուցանիշը, այլ նաև այն մրցանակները, որ տեսնում ենք Lions Partners Insurance ընկերության անունով։ Ընդամենը մի քանի տարվա ընթացքում այս ապահովագրական ընկերությունը կարողացել է ստանալ Միացյալ Նահանգներում ապահովագրական ընկերությունների ամենակարևոր և ամենաշատ մրցանակները։ Եվ իհարկե գլխավոր մրցանակը նրանց համար շարունակում է մնալ ձեր հավատարմությունը։ Փորձեք ապահովագրել ձեր հարազատներին և ձեզ, օգտվելով Lions Partners Insurance ընկերության առաջարկված ծառայություններով։ Ողջույն, Chocolate Counter-ի մասին գիտեք ամենը, մեր ծրագրերի ընթացքում մենք ձեզ պատմել ենք, թե որոնք են իմ ամենասիրած շոկոլադները։ Գիտեք նաև, որ դրանք իսկապես էկոլոգիապես մաքուր են, արտադրվում են միայն բնական հումքից, առանց որևէ քիմիական կամ հավելյալ ավելումների, և բնականաբար իհարկե անմիջապես փոխանցում են շոկոլադի երջանկացնող համը։ Եթե մենք շատ ուտենք շոկոլադ, մեզ յուրաքանչյուրը էլ ավելի ուրախ և երջանիկ կլինի, իսկ դրանից աշխարհը իսկապես կլավանա։ Վստահ կարող եմ ասել, որ սրանք շուկայում առկա լավագույն շոկոլադներն են, որովհետև դրանք պատրաստվում են սիրով և բնականաբար իհարկե փոխանցում են այն բոլոր զգացողությունները, որ շոկոլադը փոխանցում է։ Ամենակարևորը, Chocolate Counter կարող եք պատվիրել առցանց, այցելելով կայք, website, որտեղ կգտնեք ողջ տեսականին, իսկ այցելելով խանութ կգտնեք անընդհատ թարմեցվող և նոր տեսականի, և կարող եք իհարկե նաև փորձել, համտեսել ու հասկանալ, որ Chocolate Counter-ը լավագույն շոկոլադն է։ MX Motors Lounge and Leasing ընկերությունը առաջարկում է իր երկար տարիների աշխատանքային փորձով ապահովել ձեզ համար լավագույն մեքենաների վաճառքը կամ իհարկե դրանց վարձակալումը, այսինքն լիսինգը։ Այս գործում իհարկե ամենակարևորը տարիների փորձն է, վստահությունը և ունակությունը գտնել լավագույն գնով ամենալավ մեքենա։ Ես վստահ եմ, որ MX Motors Lounge and Leasing-ի աշխատակիցները ձեզ կօգնեն այդ հարցում։ My name is Ervin Menasaka. I've been in business for the last 28 years, and this location, MX, since 2015, last 8 years. We do offer sales, leasing, and we do buyout for the lease vehicles. We work directly with manufacturers, and as far as financing, we have extensive sources, whereas credit unions, banks with lowest rates. So if you have any vehicle you want to do lease buyout or you want to get the lowest rate, this is your spot, with all 5-star ratings at all the way. Our company slogan is good vibes all the way. So from beginning to the end, you get the best feeling with the best ending possible.
MX-ն առաջարկում է իր ծառայությունները նույնիսկ ամենաթանկ ու ամենաշքեղ մեքենաների պարագայում։ Բայց եթե իհարկե ձեր բյուջեն ավելի համեստ է կամ ունեք անգամ խնդիրներ մեքենան վերավաճառելու հետ կապված, ապա MX Lounge & Leasing-ը հաստատ կկարողանա օգնել ձեզ ևս։ The story you're about to hear is true.